Շնորհակալություն, հարգելի պարոն Թոխյան, հարգելի ավականո անդամներ։ Ինչպես տեսակ, մենք հատկապես ես իմ ելույթը սկսեցի շատ բարի դրացիական տոնով եւ շեշտադրումներով, բայց ցավոք սրտի եւ մեր մյուս գործընկերները նույնպես, այդ թվում նաեւ որոշ ընդդեմադիր գործընկերները, բայց ցավոք սրտի Պարոն Մարությանի ելույթը ստիպում է մի փոքր այլ ոճի մեջ մտնել եւ անդրադառնալ իր մի քանի ասացների։ Երբ որ խոսվում է հեղափոխության արժեքներից եւ հեղափոխությունից, ես գնում եմ նախորդ տարի այս օրերին եւ ուզում հիշել հակահեղափոխություն անել։ Շենքեր էին գրավում, ազգային ժողովի նախագահին էին փորձում սպանել, պատգամավորներին էին հետապնդում։ Այսինքն, երբ որ հակահեղափոխություն էր, որտեղ էր հեղափոխական Երևանի քաղաքապետը? Աշխատասենյակում դիմակով փակված, որտեղ էր ինքը, թե կուսակցությունից դուրս գալու դիմում գրելով էր զբաղված։ Կներեք, այդ հեղափոխության արժեք բառը անընդհատ օգտագործելով, հեղափոխության արժեքի պահպանող չեն դառնում։ Կոռուպցիայից է խոսվում, պարգևավճարներ, որ գաղտնի պարգևավճար են տվել, գաղտնի ոչ գաղտնի ի՞նչ կապ ունի, եթե պրեմիան կամ պարգևավճարը կոռուպցիա է, այստեղ չտեք այդ պարգևավճարը, երկու տարի տվել եք, ինչ էիք տալիս։ Այսինքն, այստեղ կոռուպցիա չի, կառավարությունում կոռուպցիա է։ Կամ երբ որ խոսվում է զանգերի մասին, պաշտոնյաների կողմից ինչ որ հողերի տարածքների հետ կապված, պետք է անուններ տրվի, ասելով չի, ոչ մի անգամ մեր խմբակցության նիստի ժամանակ կամ որևէ առանձնազրույցի ժամանակ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը մեզ չի ասել, վայ իշխանական ձեր այս թիմակիցը կամ մեր թիմակիցը զանգելա եւ սենց հարցով խնդրում ա, որ ընդառաջենք օրենքից դուրս կամ չգիտեմ ինչ։ Անուններ պետք ա տալ, բայց 3 տարի ասեիք մեզ այդ մասին, մենք էլ միջոցներ ձեռնարկենք։ Կամ այդ տրամաբանության, որ գնանք այս շենքում էլ եւ այս շենքի ենթակա հիմնարկներում մարդիկ են աշխատում, ովքեր որ մերձավոր կապեր ունեն պարոն Մարությանի հետ։ Ես չեմ ուզում անձնավորեմ, բայց ստիպված եմ ես ամեն ինչը ասել։ Չգիտեմ, բնակարանի պրառաբը եւ էլի աշխատակիցներ, այդ մարդկանց գույքային վիճակը, որ հիմա նայենք, ազատման դիմում ա գրել, չէ՞, ուր ա հիմա, այդ ինչի՞ տենց շուտ դուրս եկավ աշխատանքից, կարող ա երկրում էլ չի արդեն, հիմա դերևի պետք ա պարզել այդ ամեն ինչը։ Եվ այլ մերձավոր ազգականներ, ովքեր որ կարևոր հիմնարկներ են, պրեմիաներից ենք խոսում, աղբավության հիմնարկում երկու տարիա պրեմիա են լափում կներեք արտահայտության համար, այդ ինչի՞ չէիք բռնում, միչև ես փաստերը չբերեցի, որևէ ընթացք չստացավ, ու միչև այսօր այդ մարդիկ աշխատում են այդտեղ, այդ ստեղ նորմալ ա դա, այսինքն, հա, դա չի նկատվում, չի ուզում խոսվի դրա մասին։ Կամ երբ որ խոսվում ա իմ քայլը դաշինքը կպետ բառը խաղի հետ կապված, եւ ԿՊ-ն անունը հայտնի չէ, դրա համար 18 թվականին այդ անունով չմասնակցեցին, այս ամառ այդ անունով մասնակցեցինք, 53% հավաքեցինք, այսինքն այն ժամանակ, որ այդ անունով մասնակցենք, 83% չենք ստանալու, 8% էինք ստանալու, այդ ի՞նչ քաղաքական դրամաբանություն է։ Եվ ես ուրախ եմ, որ պարոն Մարությունը վերջապես քաղաքական հայտ ներկայացրեց, իմ կարծիքով իհարկե ձախողված հայտ էր դա, եւ երևի սկիզբն ու ավարտը կարողալ էին միաժամանակ, բայց այս ամեն ինչը ես կարծում եմ, որ չպետք է ասվեր, որովհետև մեր տոնայնությունը եւ մեր դիրքորոշումները լրիվ այլ տոնի մեջ էին եւ այլ նպատակին հետապնդում։ Հետո ստեղ գործընկերներ ունենք, ովքեր ինչ-որ հետապնդումներից են խոսում, ճնշումներից են խոսում, ժողովրդավարությունը ինչ-որ ներկայացնում են, ինչ-որ ժողովրդավարությունից են խոսում, այսինքն, ու այս պրոցեսը ներկայացնում են հակաժողովրդական ԿՊ-ն էլ իբր թե բանը ՀՀԿ-ի դառնալ։ ԿՊ-ն, որ ՀՀԿ դառնար, այս անվստահության նիստը չեր լինի, որ պետք էր շենքից վաղուց դուրս կգար, դա լավ իմացեք։ Եվ այդ համատությունը, որ ՀՀԿ-ը եք դառնում, այդ մարդը, որ ստեղ եկել ասում էր, ինձ ճնշում են, 6 ամիս առաջ ինձ նամակ ա գրում, ասում ա, ես պատրաստ եմ ԿՊ-ն մտնեմ, բայց ինձ անցողիկ տեղում պատգամավորի մանդատ տվեք։ Հիմա ես չեմ սիրում, ես անձնական խոսակցությունը հրապարակեմ, էլի, բայց երբ որ ֆրակցիայի նիստի քննարկումը դուրս ա հանվում կամ առանձնազրույցը դուրս ա հանվում, ինչ կարող է չհատնել, պետք ա հրապարակենք, որ տանից մարդ չկարողնա դուրս գա դրանից հետո։ Այսինքն, պետք է մի քիչ սահման ունենալ էլի տամը ինչից առաջ։ Այսինքն, 6 ամիս առաջ ԿՊՆՀԿ էր, ՀՀԿ չէր,
հենց իրան տեղ չտվեցին ազգային ժողովի ցուցակում անցողի, պարզվեց ԿՓՆՀԿ-ի է։ Շատ ասելիք կա պրոստը։ Ավտոբուսների հետ կապված։ Այդ ավտոբուսների նիստի պատմությունը, ժողովուրդ ջան, եղել է քաղաքապետ Ավականի և քաղաքապետ կուսակցություն խզումից հետո։ Եվ դա եղել է դրա հետևանք, որովհետև երբ որ քաղաքական կապը խզում ես, աշխատանքային կապը խզում ես, չես ուզում համագործակցես, եւ բերում ես անհամաձայնությունների թե կառավարության հետ, թե Ավականու հետ, հա մեր ֆրակցիայի մեծ մասն էլ իշխող ֆրակցիայի անդամ, իշխող ուժի անդամ, կուսակցության անդամ, բա մենք մեր կառավարության գործընկերների հետ շփվում ենք եւ ասում ենք որ խնդիր կա այդ նախագծի հետ, այդ մոդելի ավտոբուսի մեջ եւ պետք չի դա ընդունել, որովհետեւ կա ավելի լավ տարբերակը, որը կլինի մի քիչ ավելի ուշ։ Բայց դե PR-ը երևի ավելի կարևոր էր այդ բանին, այդ ծանր վիճակում, եւ որևէ բանի մեջ չխառնվել, պարզապես ավտոբուսի ֆոնին Երևան ինքը այնպես սրտիկների, լայքերի ներքո, ինչպես պարոն Խաժակյանը ճիշտ նկատեց, այնպես ավելի կոմֆորտ է։ Ես չէի ուզում ազնվորված տանել, բայց այլ ելք պարզապես չթողեցին։ Ես ամեն դեպքում ուզում եմ պարոն Մարությանին շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար, ամենայն անկեղծությամբ, որևէ հեգնանք չկա, որևէ հեգնանք։ Ռեյտինգից են խոսում, այսինքն որևէ մեկին թվում է մենք այդքան միամիտ ենք, չենք հասկանում, որ պրոցեսը սկսենք մեր ռեյտինգի վրա կարող ազդի։ Այսինքն որևէ մեկին թվում է մեր նպատակը միշտ բարձր ռեյտինգ ունենալն, սա ցաներ որոշում է աղել, բայց սա անհրաժեշտ է, որովհետև այդ ելույթը, որ եղավ քիչ առաջ, դրանից հետո ուղղակի աշխատել չի լինելու եւ միջև էլ արդեն աշխատել չի լինում։ Էլի պաշտոնյաներն եղել, ովքեր հեղափոխությունից հետո լքել են իշխանությունը եւ սկսել են քաղաքականությամբ զբաղվել, հա, ու ձախողվել են, հա, օրինակ ԱԱՀ-ի նախկին տնօրեն ունեին, ով որ տենց ասեց կանգառ, ինչ որ տենց բաներ ասեց, հետո հիմա տենց որ ու կանգառում ինչ որ սպասում ա, չգիտեմ ինչին։ Նման ճակատագիր ես չեմ ուզում, որ սպասվի, եւ ես հույս ունեմ, որ պարոն Մարությանը կ վերարժևորի իր հետագա քայլերը եւ այն ուղղությունը, որով որ կգնա։ Ինչ ասեմ։ Դե արդեն պարոն Խաժակյանը ասեց, այո, ես էլ կարող եմ կրկնել, որ կինը շատ հաճախ միջամտում էր, դա չեմ ուզում ես այդպես բաներ ասեմ, բայց որ չեմ ասի, ասվեց արդեն։ Ամոթալի են համարում այս որոշումը։ Սա ես մի կողմից մտածում էի, լավ արդյոք պարոն Մարությանը այն քաղաքապետ, միակ քաղաքապետն այդքան վատ քաղաքապետ է, որ հենց ինքը պետք է անվստահությունով գնա։ Ոչ, ինքը ամենավատ քաղաքապետը չի, որ պետք է անվստահությունով գնա, որովհետև միչև իր կառավարելը, այս քաղաքը ունեցել է քաղաքապետեր, ու գիտենք այս քաղաքի գլխին ինչ են բերել։ Բայց իրանց անվստահություն չի հայտնվել, որտեղ ստեղ նստած մարդիկ օգտվել են այդ բարքերից, մենք դրա մեջ չկանք, եւ սա հենց խոսում է մեր իշխանության, մեր կուսակցության այդ հեղափոխության արժեքներ, որ այդքան ասում է, հենց դրա մասին, որովհետեւ այս ճանապարով ամենքի ղեկավար փոխելը դա համ օրինական է, համ ժողովրդավարական է։ Իսկ նախընտրական ծրագրերի մասով, իրականում այդ նախընտրական ծրագրերը եղել են դեռևս 2017 թվականին ելք դաշինքի նախընտրական ծրագրերը, որոնք որ այո հետո փոխանցվել են Իմքայլի դաշինքի նախընտրական ծրագրում են գրվել։ Այսինքն այդ Իմքայլի դաշինքն էլ որ ասվում է, որ անձեր են եղել, մեծ մասը կուսակցական չի եղել, որ քաղ պայմանագիրը չորոշեր Իմքայլի դաշինքով մասնակցելու, մենակ կպով մասնակցել, մարդիկը տեղ լինելու էին, թե չէ։ Այսինքն քաղ պայմանագիրը որ չորոշեր, որ Իմքայլի դաշինքը պետք է լինի, կլիներ էլ դաշինքը ու կհավաքեր 83% ձե։ Այսինքն սպարս բանը մենք ինչ ենք մանիպուլացնում։ Ես ամեն դեպքում ես վստահ եմ, որ այս որոշումը ճիշտ է, կամ մի բան էլ հիշեցի։ Պարբերաբար խոսել ենք քաղաքապետարանում չարաշահումների վատ կառավարման մասին։ Մեր գործընկերներից մեկին սպամսը դանակահարեցին, փորձում էին սպանել, որովհետև այդ մարդը
բարձրաձայնում էր ստեղ եղած խնդիրների մասին եւ քաղաքապետարանը 3 տարի որևէ բան չէր արել այդ խնդիրը լուծելու համար։ Ու ստիպված այդ մարդը ինքը այդ նախագիծը բերեց ստեղ որ հանցկացնի եւ մահափորձի արժանացավ։ Ցավոք սրտի, բարեբախտաբար հերոսություն։ Բարեբախտաբար մեր գործընկերը մեզ հետ այսօր, բայց միչև այսօր այդ ուղղությամբ ինչ է արվել մեծ հաշվով։ Օգոստոս ամսին այդ դեպքը եղավ, միչև այսօր քաղաքապետարանը որևէ պաշտոնյան պատժվել է այդ տարածքի համար։ Ոչ մեկ չի պատժվել։ Ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել իր անգործության համար։ Ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել շահերի բախմամբ պայմանագրեր կնքելու համար։ Շահերի բախմամբ իր կուսակցին անհատույց տարածք դրամադրելու համար։ Եվ բազմաթիվ այսպիսի դեպքեր։ Այսինքն կամք չի եղել բարեփոխումներ անելու, եղել է PR-ի համար ինչ-որ բաներ եւ եղել է իմիտացիա։ 3 տարի, այո, բաները արվել են, այլ պետք է խոստովանել, այո, արվել են բազմաթիվ գործեր, բայց համակարգային, այսինքն ցավոտ փոփոխությունների գնալ, կադրային ցավոտ փոփոխություններ չի արվել, որովհետեւ դե այս մեկին հանենք, այս մեկը կնեղանա, այն մեկին հանենք, այն մեկը կնեղանա։ Դե հիմա տեսնենք ով կնեղանա։ Կամ սևեր սպիտակներ, որ ասվեց, հիմա սև եք, թե սպիտակ եք, էդ էլ պետք է ինքը բան անի, որովհետև երբ որ սևերի եւ սպիտակների, ես էլ չեմ սիրում այդ թեզը, բայց պետք է դրա վրա կառուցեմ խոսքս, սևերի եւ սպիտակների ճակատամարտը սկսվեց, ինքը չքլնդեղ, բայց ինքը այդ թեզը դրեց։ Սկանը ժորջան, ես կոչ եմ անում ձեզ քվեարկել Հրաչյա Սարգսյանի օգտին, արդյունքները պարզ կլինի, քվեարկության կարգի մասին հաշվիչ հանձնաժողովը կտեղեկացնի։ Շնորհակալություն։